Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հարցում գոյություն ունեցող միակ փաստաթուղթնի պահը տրված ԵԱՀԿ-ին։ Ռուսաստանի արտգործնախարարը մեկնաբանել է մամուլում տարածված վերջին աղմուկը. Բանակցային սեղանին Լավրովի առաջարկ կամ փաստաթուղթ չի եղել և չկա։ Կան փաստաթղթեր, դրանք 4-ն են կամ 5-ը, գուցե 6-ը, որոնք համանախագահները պատրաստել են բանակցությունների տարբեր փուլերում, երբ խոսքը կարգավորման հիմնական սկզբունքների ձևավորման մասին էր։ Այնուհետև այդ սկզբունքների հիման վրա պետք է մշակվեր խաղաղության պայմանագիրը, որը կունենար իրավական պարտադիր ուժ։ 2007-ից մշակվող այդ փաստաթղթի որոշ տարբերակներ համանախագահները ի պահ են հանձնել Եվրոպայի անվտանգության և համագործակցության կազմակերպության գլխավոր քարտուղարին։ Դրանք կազմակերպության сейферում են. Это единственные вот бумаги, которые можно назвать документами. Դրանք այն թղթերն են, որոնք կարելի է փաստաթուղթ համարել, հաշվի առնելով, որ դրանցից և ոչ մեկը չի հանգեցրել Լեռնային Ղարաբաղի իրավիճակի բոլոր բաղադրիչների լուծմանը։ Իսկ աշխատանքները տարվում են, ոչինչ համաձայնեցված չէ, քանի դեռ ամեն ինչ համաձայնեցված չէ սկզբունքով։ Լավրովն ընդգծեց, ռուսական կողմը դեռ 2010-ից, երբ նախագահը Դմիտրի Մեդվեդևն էր, ճանում էր լուծումներ գտնել այն հարցերի շուրջ, որոնք կողմերը դեռ չեն համաձայնեցրել։ Գործընթացը տևեց մինչև Կազանի գագաթնաժողով 2011-ի հունիս։ Այնտեղ հիմնական սկզբունքների մասին փաստաթղթի շուրջ պայմանավորվել չհաջողվեց։ Երբ նախագահ Պուտինը նորից ընտրվեց իր պաշտոնում, հանդիպեց Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հետ։ Եվ երեք նախագահների հանձնարարականի համաձայն մենք փորձեցինք վերսկսել լուծումներ որոնելու աշխատանքը։ Լավրովը շեշտում է, լուծումները փնտրվում են գաղափարների մակարդակում, բարձրաձայն մտածելով. Այլ փաստաթուղթ չկա, մնացած ամեն ինչ ուղեղային գրոհ է։ Հայկ Հյասատրյան, ժամը լրատվական։